Raça. Che, mira, mira para acá. ठीक है देखे तेनू मजा आपिस ठीक चलो मिलने फिर Vai ser Skyfall. Kaushikat Pokhi. Tem caixa como, velho? Tem coisa do match com o Fernandes? Forte minha. Para lá, não te vai tentar colher pelo. Para o tu last name, Pedro Sara. Aí tem. Aç votat mi az. Envi leri vaç votit çıkar. Vati ima. Mi çok davat mi az. Dramana doğru. Maiten. Ihın. Vat vibruş çeş. Vat çeş. Böyle kastiklerine gidiyor. Հանգնի, այմ է, մեջքը տուղի, ոտքեր տուղի, միատ թափարի ոտքեր էր, այդ ենց. Նայ, նայ, ոտքը որդոր պիտի դնես, նախորոք նայ։ Մի շոչուկը սերեխակի մոտա։ Իմի շոչուկը։ Վերևնա։ Սերենա, դիկոյի մոտա։ Վերևնա։ Արի, արի այդ կողմ։ Ապես մի կախվի վերևից ներքև։
Ai, tem zurgel gnalo esti.
դի գրան հաս հարդ մեր կոս խոտո ալա մեկեր կիտով ուշին կանձորմեն Դիք հիմա երկու ձեռով պինտ բռնվում ես ու մի ոտով Այդ որտեղ որ ձախ ձեռը տա ոտըս մտցրի այդ ճեղքը Ծունգդ մի դիրքարի Ես դու բաց չունեմ։ Ես չեմ ճանաչում։ Ես բառամ Ես եմ գնի։ Ես եմ մտածել, ես եմ գնի։ Դու մտածում ես։ Այ որ հեմես աչ մոտիդ վրա, արդեն կարողանաս բռնվել այդ վերևից։ Այդտեղ։ Դադա։ Ձախ աչ ձեռը թիմը հանի վերև։ Այդտեղ։ Helal, maladet. Gaat over.